Սեր մեր երախտագիտության եւ հարգանքի կրթամրցանակներ ծրագիրը մեկնարկել է 44-օրյա պատերազմից անմիջապես հետո։ Ուսումնասիրելով այդ հերոս երիտասարդների կենսագրությունները, որոնցից շատերը նաեւ կրթության առաջատարներ են եղել, հիանալի սովորել են եւ նույնիսկ գիտական ներդրումներ են արդեն ունեցել, մենք հասկացանք, որ պիտի այնպիսի մի ծրագիր ձեռնարկենք, որը և կհավերժացնի նրանց անունները, և կլինի մեր հարգանքի տուրքը նրանց և կենսագրությանը, և սխրանքին, և անմահանալուն, և բացի դրանից սա կլինի մեր իրականության մեջ իրական հերոսի ակերտման ճանապար։ Այսօր շատ այդ հերոսի կարիքը շատ կա իրական։ Հենց դա է հարցը։ Ինչպես անել, որ մեր երիտասարդները ճանաչեն իրենց ապահովությունը, իրենց բարեկեցությունը, իրենց խաղաղությունը, կյանքով ապահոված իրենց իսկ նման երիտասարդների կենսագրությունները, վերցնեն նրանց դրոշը և անցնեն առաջ։ Այդ առումով երևի հիմնական գաղափարախոսությունը ներկայացվում է նշանաբանով ծրագրի հետևյալն է. Մեզ թաղեցին, բայց չգիտեին, որ մենք սերմեր ենք, և հիմա այդ երիտասարդները պարկած են, քնած են մեր հողում, բայց նրանց գաղափարները բարեբեր հողում ծլարձակում են։ Այս պահի դրությամբ մենք Հայաստանի 5 տարբեր բուհերում ունենք 11 կրթամրցանակ արդեն, Սևակ Մնացականյան խոհեցուն Խնգելի հիշատակին նվիրված կրթամրցանակը, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտում արդեն 3-րդ անգամ է հայտարարվում, և այսօր մենք պատիվ պիտի ունենանք մեր հերթական կրթամրցանակակիրներին հանձնելու մրցանակը։ Այս մրցանակի հովանավորը ամերիկահայ բարերար Իրեն Ծատուրյանն է, որը իր ամեն Հայաստան գալիս անպայման այցելում է բուհ, հանդիպում է բուհի պրոֆեսորադասարախոսական կազմին և ուսանողներին, և շատ ջերմ հարաբերություններ ու կապեր կան։ Ինչպես է անցնում ընտրությունը մրցանակակիրների։ Մենք նախապես հայտարարում ենք մրցույթ, և ուսանողները բոլորը հավասարապես, որոնք բավարարում են մեր պահանջներին, այն է բարձր առաջադիմություն, այնպես ինչպես Սևակն է սովորել, նա փայլուն է սովորել, բարեգործական կամավորական նախաձեռնություններ, ինքնատիպ միտք, նորարար առաջարկներ և ամենակարևորը հայրենատիրություն, սա ամենակարևոր հատկանիշն է։ Ուրախ եմ ասել, որ արդեն առաջին իսկ մրցույթներից արդեն փաստորեն մենք նաև արդեն երրորդ մրցանակաբաշխությունն է, այսինքն 2 տարի է համագործակցում ենք բուհի հետ, չափորոշիչները ավելի բյուրեղացան և որոշակիացան, ինստիտուտը իր կողմից առաջարկություններ արեց և մենք համաձայնեցինք։ Սա սպեցիֆիկ է մեր մյուս բոլոր կրթամրցանակները, հիմնականում շեշտը դրվում է կրթական, գիտական, այս պարագայում նաև գիտեք սպորտսմեններ են և իրենց կայունությունը, տոկունությունը, այս տարվա մեր առաջին կրթամրցանակակիրը օրինակ դիմում է 3-րդ անգամ, և դա արդեն ինքնին շատ գովելի է։ Մենք այս լավ գեղեցիկ համագործակցության ընթացքում նկատեցինք, որ ինչպես և նախորդ մյուս բուհերում, այստեղ ևս հրաշալի երիտասարդներ կան, հրաշալի հայրենատեր երիտասարդներ, և երևի իրենք էլ կխոսեն,
Մեր խնդիրն այն է, որ Սևակի եւ մնացած բոլոր 11 հերոսների եւ այսօրվա մեր ուսանողների միջև ստեղծվի հոգեվոր կապ, որովհետեւ դա է գաղափարի շարունակականության երաշխիքը։ Ուզում եմ մի խոսք Սևակից, նա ասում է. Գոտե պնդվեք, ոչ մի լաց, ոչ մի արցունք, հրաշալի խոսքեր են, ես փորձեմ մեջ բերել հենց բնագրից, մենք կենաց մահու գրիվ ենք տալիս, ոչ մեկի չեն ուզում մեր ազգի արցունքները, սեղմեք բռունցքներն ու գործեք, ուժեղին են լսում, ուժեղինն է ամեն ինչ։ Այսօր մենք պարտավոր ենք ուժեղ լինել, հարգել այդ մեր թանկ զոհերի հիշատակը, տուրք մատուցել նրանց և երիտասարդներին դաստիարակել նրանց ոգով, ոգե կոչելով հենց նրանց գաղափարները։ Դուք շատ եք շփվում, հա, ուսանողության հետ, և ինչ կասեք, այդ սերմերը ծլարձակում են։ Առաջինը ասեմ թվական առումով, հետո կասեմ նաև որակի առումով։ Արդեն այս 3 տարիների ընթացքում 50-ից ավել ոսկի ծիլ ունենք մենք, այդ սերմերը այոց լարցակել են և նրանցից յուրաքանչյուրը այսօր դուք կտեսնեք կներկայանա իր գաղափարով, իր մոտեցումով, իր առաջարկներով։ Ես կարծում եմ, որ իսկապես այդ տղաները նաև երկնքից են մեզ ողորթում և ինձ թվում է, որ մենք եթե լինենք հաստատակամ և եթե ճիշտ աշխատենք, մենք պարտավոր ենք պահել մեր հայրենիքը, մենք պարտավոր ենք վերադարձնել մեր կորցրած հայրենիքը։ Ես հպարտ եմ բուրում ունեցել եմ Սևակվիս որդի, ոչ թե ունեցել եմ, այլ ունեմ, իրանք ինքենք կան մեզ հետ են ու վերևից ուղերձներ են ուղում, որ այն ինչ որ եղել է պետք է բոլորովին փոխվի, այնպես լինի ինչպես նրանք էին ցանկանում, ու այս հրաշալի այս միջոցառումը երկին անգամ վկայում է, որ նրանք կան, նրանք անմահ են, ոչ միայն իմ որդին, այլ բոլոր մեր նվիրյալ տղաները։ Իսկ հաճախ իր խոսքերից ո՞րն եք դուք հիշում։ Միշտ ասում էր, որ ես, պապ ասում էր, ես թույլ մարդկանց չեմ էլի հարգում, ուղղակի խղճում եմ, մարդ եթե ուժեղ չէ, լավ, ընտանիքում էլ ուժեղ չի լինի, հայրենիքի համար էլ ուժեղ, պետք է ուժեղ լինես, որ կարենաս պաշտպանես։ Հիմա մենք այնպիսի ժամանակաշրջան ենք ապրում, որ առաջին հերթին մեր հայրենիքն է ներված, ամեն ինչ պետք է անենք, որ ուժեղացնենք, ամեն մեկս մեր ճրակը վառենք, ինչպես ասես, ամեն մեկս իր տեղում լինի ու անենք մեր ընտրությունը։ Կգերադասեի, որ Սևակի նման տղաները իրենք իրենց ձեռքով այդ մրցանակը հանձնեին, ցավոսրտի դա անհնար է, ես Սևակն էլ ասում, որ առանց զոհերի չի լինում ոչ մի հաղթանակ, և ինքս պատրաստ եմ հաստատել և ստորագրել այն բոլոր բառերի տակ, ինչը Սևակը ասես, ցավոք սրտի դրարդիականը միջև այժմ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, մենք հպարտ ենք, որ ունենք Սևակ, և Սևակի նման, Սևակի տեսակ, հա, շատ տղաներ, և հավատացեք, որ այդ տղաների գործը շարունակական է լինելու, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրենց հիշատակը մնա վառ, և իրենք միշտ մեր կողքին են, և ես հավատացնում եմ ձեզ, որ Սևակը ինքն էլ և շատ իրանանան տղաներ, նաև այս տարածքում եղել են, և նրանք ընդմիշտ մեր ուսանողներն են մնաց։ Իրանք հավատացել են մեր երկրի վաղվա օրվան, ու ստեղ խնդիր այն չի, որ հիմա շատ մոդայի կա դարձել, ես չեմ ուզում ես բանը
sens քաղաքական երանգով լինի, մոդայիկա դարձել, որ ասում են հայրենիքը պետություն է, հայրենիքը լոկ պետություն չի, պետությունը ընդհանրապես մի հատ փոքր ֆիզիկական ժամանակավոր մասնիկ է մեր հայրենիքից, իսկ այն ինչ որ հայրենիքն է, այդ գաղափարը, այդ գաղափարը փորձել են տարբեր կերպ արտահայտել մեր գաղափարախոսության հիմնադիրներից, այդ թվում Գարեգին Նժդե, Հայկ Ասատրյան ու էլի շատ շատերը, ում գաղափարներով Սևակ ու մեր ընկերների շատ շատերը կարողացել ենք մեզ վերագտնենք, ինքնաճանաչության գանք եւ այլն։ Պատերազմը մենք իհարկե պատկերացնում ենք, որ թշնամին կանգնում է մեր դեմ, կրակում է մեր վրա, ուրեմն դա թշնամի է։ Երբեմն թշնամին լինում է մեր դիմաց գեղեցիկ քաղաքակիրթ հագուստներով, փողկապով, սպիտակ վերնաշապիկով, խոսում է հայերեն, կրում է յան ազգանում, եւ թշնամի համարում Նժդեհի, համարում որ Նժդեհի գաղափարները վտանգավոր են, ես անդեր չեմ տալու, բոլորս կարողանում ենք վելուծել, ես ուրախ եմ, որ այս գաղափարները շարունակվելու են, եւ մենք բոլորս պարտավորվում ենք այն մարդիկ, ովքեր որ Նժդեհին համարում են վտանգավոր, իրանք թուրք են, իսկ մենք Թուրքիայի դեմ դառնում ենք պայքար, սա բնականոն է եւ շատ նորմալ։ Բլինդաժում ենք, առաջնագծից բավականին հեռու ենք, ոչ միայն վերջի ժամերը, այլ վերջին 10-15 տարին ենք, մենք իր հետ անցկացրել, մտերիմ ընկերներ ենք, Քավոր Սանի քարաբերությունների մեջ ենք եւ այդպես։ Վերջի օրերը, այսպես ասեմ, շատ անհանգիստ էին, որովհետեւ անհանգիստ լուրեր ենք ստանում տարբեր կողմերից ու մեր համար տարօրինակ էր, որ մենք այդտեղ էինք ուղակի եւ ինչ-որ գործողություն մեզ չէր հրամարում, հա, այս էր, ու անդադ վերլուծում էինք իրավիճակը, ինչ կլնի, ոնց կլնի, արդյոք սա դավաճանություն է, արդյոք դավաճանություն չի, եւ իրականում այդ հայտնի հարցազրույցը որ կա, դա հենց նախավերջի օրն է արվել, վերջի չէ, նախավերջի օրն է դա արվել, ու թեև ինքը ուրիշ բան էր մտածում, թեև ինքը մտածում է, որ լավ էլ էստեղ դավաճանություն կա ու բազմ այլ բաներ, բայց ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ մայրաքաղաքում այս խառնաշփոթը կարող է այլ բանի հանգեցնել։ Դես էր, շատ խորը վերլուծող մարդ էր, զգում էր, եթե մենք ինչ-որ լուրեր էինք ստանում, բայց լռում էինք, ինքը ոնց որ ներքին թրթիրներով էր զգում վիճակը, թեև ասեմ, որ մեր, որտեղ որ մենք ենք, մեր մոտ շատ շահեկան դիրքեր ունենք, անգամ վերջի մի քանի օր առաջ մենք գրող ենք իրականացրել, բավականին արդյունավետ թշնամին մեզ կորուստներ էր գրել, բայց լավ հասկանում ենք, որ մյուս կողմերը բավականին ոչ շահեկան վիճակում են։ Տեսեք, ոգեշնչելու պահ այնտեղ չկար, մենք ամեն դեպքում կոտրված չէինք, ոգեշնչելու խնդիր չկար, պատգամ չեմ ասի, բայց ինքը, մենք միշտ հասկանում ենք, որ պետք է ուժեղ լինես, ուժեղին նա, իրոք այդ խոսքերը, որ հիմա տարածում են, ու պատահական չէ, որ սպորտի հանդեպ բանը սերունդներին դաստիարակելու ուժեղ, նաև մեծ կարևորություն էր տալի ինքը ինքնությանը, վերջի 10 տարին մեր համատեղ գործունեությունը հենց միտված էր մեր երիտասարդների ինքնության պահպանման, որտեղ դրա կորուստով է գալիս, այս նյութեղեն կորուստները, հողային կորուստները, այդպես, ինչ-որ կոնկրետ բառեր, որ այսպիսի այդպես դժվար է հիշել։ Դժվար է առանց իրեն։ Այո, շատ դժվար է ու հաճախ գործ անելուս միշտ սենց ինքս իմ հետ իհետ խոսում եմ ու սենց հաշվետու եմ, ասպոն մի մակ ասես ես ինչ անիմաստ բանով ես զբաղվում, ընդեղ երկիրը կորտ դու ինչ ես անում, հա, ընդամենը, ու ասեմ իմ մոտ չէ, մյուս ընկերների մոտ է, պարբերաբար այդ զրույցների իրա մոտ կա, որովհետև չգիտեմ, ինքը այն մարդներ են, որ ոնց են ասում, պադուշամ, հա, սենց հոգով կարող էր նստել ու իր հետ անվերջ զրուցել, դրանից 10 տարի առաջ մենք երեք ընկերով ճանապարհորդեցինք Գեղամա լեռներով 3-4 օր, ինչ որ մի գրքում մի հատված էր կարդացել Լևոն Միրջանյանից, որ Գեղամա լեռներում Գեղամ ուսիսական նահապետների կիսանդներն է 4500 տարվա, ասեց պիտի գնանք գտնենք, ասեցի հա գնանք,
Ենց մեր կացանք ճանապարհ ընկան կուսապարկերով, այ դա թե արդեն 15-20 տարի անցել է, 15 տարի, բայց անմոռանալի էր այդ ճանապարհորդությունը, բաց երկնքի տակ քնելով այդ մոծակների այդ ամեն ինչը ու չգիտեմ, ոնց հաղորդակից լինել այդ բազմահազարյա հնությանը, ասեմ ի վերջո գտանք այդ ժայռակալը որ կար, հա, այդ արցանախումբը մի փոքրիկ գետ կա, այդ վտակի ափին, հա, բոլոր արշավականներին խորհուրդ կտամ այդ որոնումներում մեջ։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։